Գեղանկարչություն, աշխարհ, ուր խառնվում են ստեղծագործ հոգու հույզերն ու ալեկոծումները, և հրաշագործ մի ուժով կենթանանում, շունչ ու մարմին են առնում, ու սկսում ապրել սեփական կյանքով, պատմելով մեզ արվեստի զարմանալի գաղտնիքների մասին, գաղտնիքներ, որոնք չունեն ոչ սկիզբ ու ոչ էլ վերջ, քանզի հավերժը արվեստը։ Գայ Ղազանչյան։ Ես միշտ եմ եղել այս միջավայրի մեջ, այսինքն ծնողներս նկարիչ են, եղել եմ միշտ արվեստագետների շրջապատում, ու չեմ մտածել, որ ուրիշ մասնագիտություն կա, այսինքն ինչ-որ իմացել եմ դրա մասին երևի դպրոցական տարիների միայն, որ արդեն ոչ միայն կան նկարիչներ, այլ կան նաև ուսուցիչներ, բայց ես տենց չմտածեցի ընդհանրապես մասնագիտության ձևավորվելու մասին, ես գիտեի, որ ես նկարիչ եմ լինելու վերջում, դա մանկուց գիտեի ես, այսինքն ոնց որ ծնողներես, հենց էլ ես չնայած չեմ կարող վստահ ասել, որ ազդեցությունը հենց իրանցից է գալի, ես սիրել եմ ուղղակի իմ միտքը ու գաղափարը առանց խոսքի մատուցել մարդկանց, ոնց որ ես տերնում եմ, ոնց ես պատկերացնում եմ, այդ խոսքով իմ համար միշտ դժվար էր նկարագրելը, ինձ ավելի հեշտ տրվում էր այդ պատկերել, դեռ մանկուց այդ գործով զբաղվում եմ ու դեռևս չեմ մեծացել, այսինքն պահպանել եմ իմ մեջ մանկության որևիցե բան, որ կարողացել եմ մինչև վերջ, մինչև հիմա զբաղվել նույն գործով։ Ինչ է ասում նկարը, ինչ է պատկերում, ինչ է թաքցնում իր խորքում, և ով ամենից լավ կարող է մեզ պատմել այդ ամենի մասին, եթե ոչ ինքը, հեղինակը։ Նկարի գաղափարը հիմքում էլի որոշակիորեն տեղ ունի ազատությունը, այսինքն առկայությունը, որը որ միշտ չի, որ լինում եմ, պատահում եմ մարդու կյանքում, բողոքը էլի, այսինքն բողոքը, Հայաստանում իհարկե բողոքը շատ է, հենց թերությունը դրանից էլի սկսում, որ բողոքն է շատ, այսինքն նույնիսկ մարդիկ, ովքեր որ տրված են իրանց ինչ-որ մի բան, չէ, նկարիչներ են հենց արվեստագետի բողոքը։ Հա, արվեստագետի բողոքը չէ, հենց մարդկային բողոքը, որ սա չկա, նա չկա, երկիրն է մեղավոր, բողոքներ են, աղմուկ է, ձայն է, արվեստանոց չկա, լույսը տենց չի, նենց է, այդ բոլորը ասած հոգեվիճակը։ Հա, ինչ տենց էլի գալիս ենք արվեստագետի հոգեվիճակին։ Դե ամեն մի նկարի մեջ իհարկե որոշ չափի արվեստագետի հոգեվիճակ կա, սա դեռ ռադիկալ արդեն տարբերվում է նախորդ նկարից, քանի որ նկարվել է լրիվ ուրիշ հոգեվիճակում, ուրիշ էմոցիաներ են հետապնդել, սա ուղղակի զրույց է, ընկերների զրույց։ Շատ ավելի լուսավոր, խաղաղ։ Իհարկե, թռչունն էլ ոնց որ ասեցի, իմ մոտ ազատության խորհրդանիշն է։ Եվ ներդաշնակումը կնոջ կերպարի։ Իհարկե, ու հենց կոնկրետ այս թռչունը կալիբրին, ինչով է, ինքը միշտ շարժման մեջ է, այսինքն ինքը երբեք չի կանգնում, ինքը միշտ թափարում է իր թևերը։ Ինչով է։ Այսինքն նաև ասոցացվում է հավերժ շարժման հետ։ Նկարը, որ ես արդեն նկարում եմ շատ երկար ժամանակ, ու դեռ վերջը հենց չի երևում, հենց թռչունները, որոնց մասին ես պատմում եմ, որոնք ազատության խորհրդանիշն են, տվյալ նկարում հենց երևում են պարզ, ոնց եմ ես այս փորձը համադրել մարդկանց մարմինների հետ, ու տենց սառը յուրատուկ գույների երանգներով փորձել եմ զուգահեռներ տանել էմոցիաների ու ճերմակի լույսի, հա, ու զուգահեռներ եմ անցկացրել, հակադրությունները, քանի որ շատ են, կոնտրաստ դինում դրանից։ Ընթացքի մեջ է շարունակվում փաստորեն։ Հա, ու հելը պարշիկ, ուղղակի պտտեմ
իրան լրիվ ուրիշ բան ստաց։ Լրիվ ուրիշ բան ստաց։ Փնտրտուքների մեջ եք, այսինքն շարունակում եք։ Ոնց որ միշտ, հենց դրանով է հետաքրքիր, էլի, այդ process-ն է հետաքրքիր։ Նկարը, որ նկարում վերջացնում եմ, արդեն ինքը իմ համար հետաքրքիր չի, արդեն ինքը իր կյանքով է ապրում։ Գալիս է մի պահ, երբ ինքն էլ է ազատագրվում ու սկսում է իր կյանքով ապրել։ Բայց այդ պահը դեռ չի եկել այստեղ։ Ինձ թվում է, երբ այդ պահը գա, ես կզգամ հաստատ։ Երբ ինքը արդեն սենց պայթի արտահայտելու ցանկությունից, արդեն այդ ժամանակ էլ գալիս է այդ երկար սպասված ազատության զգացողությունը։ Ու նկարը ազատագրվում է։ Ու նկարը ազատագրվում է այդ պահ։ Ստեղծել, ստեղծագործել, արարել, ինչ է դա, զգացողություն, հոգեվիճակ, ապրելակերպ, և իսկապես այդ ակնթարթներն ազուգական են ու անմոռաց, այնքան բացառիկ, որ ոչ մի բան կյանքում չի կարող փոխարինել դրանց։ Նկարչության պրոցեսը դա կատարյալ ազատության զգացողությունը, ու չկա այդպես մի բան, որ ես գնահատեմ ավելի, քան այդ զգացողությունը։ Ու գրեթե բոլոր իմ նկարներում հենց ազատության վերաբերյալը, այսինքն բոլոր իմ նկարները որոշակիորեն ասոցացվում են հենց ազատության, հիմքը ազատությունն է, քանի որ որպես այդպիսին ազատություն գոյություն չունի, այսինքն յուրաքանչյուր մարդ ինչ-որ մի բանից կախում ունի, այսինքն դա վերածվում է որպես աբստրակտ թեմա, իսկ քանի որ աբստրակտ թեման պետք է պարունակի իր մեջ սիմվոլիզմ, տվյալ դեպքում իմ նկարների մեջ հանդիպում են տարատեսակ թռչուններ, հենց իրենք են խորհրդանշում ազատությունը։ Ես իրենց փորձում եմ համադրել մարդկային մարմինների հետ, շատ ավելի հաճախ կանանց ֆիգուրաներ, որովհետև իրենք ավելի էսթետիկորեն ինձ ավելի շատ են դուր գալի, էլի բնական է, իրենց պլաստիկայով բան համադրությունը իրենք ցույց են տալի էմոցիա, իսկ կարևորը, որ նկարը փոխանցի էմոցիա դիտողին, որոշակի իմ նկարներում փորձում եմ արտահայտել կատարյալ ազատության զգացողություն, որ փոխանցեն մարդուն, որ իրանք էլ զգան դա ինչ է, և փորձում եմ յուրահատուկ գույներով, երանգներով փորձել ստեղծել անսահման օդային տարածություն, համադրելով մտքի անսահման երևակայության հետ, հենց այդ հակադրությունները բերում են հենց այդ զգացողությանը, ազատության, կատարյալ ազատության զգացողության, որովհետև ոնց որ ես նշեցի, տենց բան գոյություն չունի, այսինքն երկրի ձգողական ուժը նույնիսկ թույլ չի տա, որ մարդը կատարյալ ազատ իրան զգա, իսկ իմ նկարների մեջ ես փորձել եմ որոշակիորեն մոտիկանալ դրան, այսինքն ցույց տալ հենց դա։ Դե ինչքանով է դա ինձ հաջողվել դեռ չգիտեմ, բայց հասկանալով, որ պահը անցողի կա, ես կարող եմ վաղը ուրիշ բան ինձ հետաքրքրել, ես զբաղվում ուրիշ գաղափարներ հետապնդել նկարչության մեջ։ Իսկ ինչ է արվեստի գործը խոշոր հաշվով, դրամատրություն, պատկեր ստացած հոգու խռովք, վաղուց փայփայված երազանքի իրականացման փորձ, ինչ, հեքիաթ թե իրողություն։ Արվեստը այդ մի ուղղություն է, որը հնարավորություն է տալի քո գաղափարը առանց խոսքի ցույց տաս, որ մարդիկ քեզ փորձեն հասկանան, եթե ուզում են, իհարկե, ցանկության դեպքում։ Արվեստը հնարավորություն է զրույց որովիցե բան ստեղծելու։ Արվեստը դա կախում է, անազատություն է, այսինքն ցանկացած սեր, հա, սեր, այդ արդեն կախում է, չէ՞, սեր արվեստի նկատմամբ, նկարչության, երաժշտության, թատրոնի, բայց այդ այն բանն է, որ դու ուրախ ես, որ դու կախում ունես, դու կախված ես դրանից ու դու երջանիկ ես, որ ծնվել ես ստեղծագործելու համար, քեզ ուրիշ բան հարիր չէ ուղղակի անել այն ինչ, որ դու սիրում ես։ Արվեստը հիանալի վայր է, որտեղ մարդը կարող է լինել արվեստի մեջ, ու
ինձ չի թվում, որ ես ամենա տենց արվեստագետների մեջ ամենա տենց չգիտեմ ոս մտքերս շարադրեմ, իհարկե արվեստը դա անծայրածիր աշխարհ է, որովհետև ամեն մեկը չի կարա դրա մասին խոսել, կարող ուղղակի դրա մեջ լինի։ Ասում են, յուրաքանչյուր արվեստագետ իր փնտրտուքն ունի արվեստի աշխարհում, ինչ են ավորում, ճշմարտություն, արդարություն, գեղեցկություն, իսկ գուցե պարզապես հոգու անդոր։ Ճիշտ է, ցանկացած արվեստագետ միշտ գտնվում է փնտրտուքների մեջ, թե կլինեն նոր էմոցիաներ, նոր զգացողություններ, կարևոր չի դա, կարևորը որ փնտրում է, որովհետև այդ փնտրտուքներն են իրան բերում կատարելագործության, այսինքն այդ փնտրտուքները օգնում են, որ մարդը պրոգրես ունենա իր ստեղծագործությունների մեջ։ Եթե դադարի փնտրել, կդադարի նաև զարմացնել ինքն իրեն, հավանաբար նաև շրջակա միջավայրին։ Եվ որ գալիս է մի պահ, երբ իմ ցանկությունները համապատասխանում են հնարավորություններին, իմ երևակայությունը չի սահմանափակվում, գալիս է հենց այդ երկար սպասված ազատության զգացողությունը, հենց դրանից ես ոգեշնչվում եմ, այսինքն ես սպասում եմ դրան այդ պահին, գալիս եմ պահեր, իհարկե, պետք է ուղղակի սպասելով նկարել մինչև այդ պահերը գան։ Դժվար է պատկերացնել մեր կյանքն առանց սիրո, մարդու հանդեպ, աշխարհի հանդեպ, Աստծո հանդեպ, իսկ ինչ է սերը արվեստագետի համար, ինչ է տալիս նրան թե կյանքում և թե արվեստում։ Սերը կախում է, ոնց որ ես նշեցի, սերը կախում է, որը այսինքն մարդը միշտ ունի, այսինքն ցանկացած մարդ ունի ինչ-որ մի բանի հանդեպ սեր, այսինքն ինքը միշտ կախման մեջ է, այդ անազատություն է իհարկե, բայց այդ այն բանը, որ կարելի է ընտրել անազատությունը, որովհետև այդ անազատությունը ինչ-որ մի բանի համար, ստեղծագործելու, արարելու ազատություն, սերը տենց բանը, հատկապես սեր քո մասնագիտության նկատմամբ։ Սիրո մասին ես երկար չեմ մտածի իհարկե, ես ուղղակի պատկերացում ունեմ մանր, տենց շատ տենց մարախուղ է էլի, ես մտածել եմ սիրո մասին մենակ երևի թե այդքան է, որովհետև ինքը իմ համար դեռևս երկրորդային է, իմ համար կարևորը անել այն ինչ որ կարող ես, այլ ոչ թե անես այն ինչ որ սիրում ես, որովհետև եթե քեզ տրված է հնարավորություն ու դրանից դու չօգտվես, այդ մեղքը ուղղակի։ Ինձ տրված է հնարավորություն ստեղծագործելու, ես չեմ անում դա, որովհետև ես սիրում եմ, ես անում դա, որովհետև ես կարող եմ, ես փորձում եմ տարատեսակ նոր բաներ, ես փորձել եմ քանդակ անել, փորձել եմ անիմացիաներ անել, որովհետև ես զգացել եմ, որ ես դա կարող եմ, հետո թե կսիրեմ ես դա, թե ոչ, ոնց որ սիրել եմ նկարչությունը և ընդհանրապես արվեստը, կանեմ, բայց չանելը այդ է հանցագործությունը, եթե գիտակցում ես, որ դու կարող ես, այլ ոչ թե որ սիրում ես։ Ինչ է կյանքը մարդու համար, ծանր մի բեռ, թե երջանկություն, իսկ ինչ է արվեստն արվեստի մարդու համար, գուցե ծանր մի երջանկություն կամ երջանիկ ծանրություն, ով գիտե։ Կյանքը հնարավորությունը տեսնելու աշխարհը, որովհետև եթե մտածում ես, այդքան անհնար էր օրինակ իմ ծնվելը, որովհետև այդ նախնիներից եկած այդպես չարցակված մի օղակ է, որ գալիս է դարերից ու հենց ճիշտ պահին, ճիշտ ժամանակին նոր ձևավորվում է մարդը, այսինքն մի վայրկյան ուշ կամ շուտ կարող է ես չլինեի, կարող է լիներ իմ եղբայրը կամ քույրը ու յուրաքանչյուրի համար այդպես, այսինքն ինչքան անհավանական էր, որ այն ժամանակներից մինչև մեր օրերը ու տենց ես եմ, հիմա ես պիտի շարունակեմ
ինձ տրված է հնարավորություն տեսնել աշխարհը, որտեղ որ ես ծնվել եմ։ Ու տեսնամ ոչ միայն իմ աշխարհով, այլ բոլոր այն մարդկանց, ովքեր չեն ծնվել, ես եմ ծնվել այստեղ։ Հասկանում եք, այդ ուղղակի մի հրաշք կա, ասում են հրաշք կա, չկա, երկե կա, եթե մարդը ծնվել է, ինքն է հենց ծնվել։ Ու մե դա իսկականից հրաշք կա, ու պետք է գնահատել դա, պետք է ապրել կյանքը ըստ արժանվույն, ու եթե կարող ես նաև ստեղծագործել, ինչ-որ մի բան դու տաս, որովհետև դա ավելի մնայուն է, քան ստե դու։ Այսինքն դու ունես արդեն որոշիչ մի բան արած աշխարհի համար, իսկ աշխարհը նաև քո համար ունի, տալիս է հնարավորություն ապրելու։